որ նորություն է, դեռ մի 10-20 տարի առաջ իրենք շատ լավ ցանցերով աշխատում էին, իրենք գիտեին, որ Իգիթյան կենտրոնում, հետո ոնց եղավ, մեկ էլ այդ Վահանը եկավ, հայտնվեց այնտեղ, Վահան իրանց սիրելին է, այնտեղ ներկայացում է անում, հետո այդ կենտրոնի ղեկավար, հետո այնտեղից մարդիկ իրանց երեխաներին հեռացնում են, որտեվ այնտեղ մի քիչ ինչ-որ սխալ բաներ է մտնում, սխալ արդեն հասկացեք ինչի մասին։ Հետո ինչու են Սորոսեն Ռուբեն Բաբայանին են բերում սենց առաջին պլան։ Հետո ինչ որ Արա Խզմալյանն է այդ նույն բանի մեջ, հետո հայտնվում Արա Խզմալյանը այնտեղ, Հենրիկ Հովհաննիսյանը իհարկե այնտեղ հեռվից ինչ որ սենց բան է անում, հիմա մի քիչ բանա քաշվել, այսինքն այդ նույն ուժերը, այդ մեծագլուխ լսի, այդ բան Պետրոսյանը մի հատ մեծագլուխ կասում, հիմա Անժելեն կասի գլոբալիստների, դու ոչ գլոբալիստների, դու ոչ մեկի հետ գործ չունես, դու գնա քո թուրքերի հետ, քո համար գգվում ես, զռում ես, նռում ես, ինչ աղբ ուզում ես, արա, դու գնա դրանով քո համար սահմանափակվի։ Մի դրական ծառայություն է մեզ մատուցում։